կառավարման տեխնոլոգիաների կենտրոն։ Պարոն քաղաքապետ, միասնական տոմսային համակարգում արձանագրվել են հետևյալ ցուցանիշները. տրոլեյբուսներ 94258, մետրոպոլիտեն 520734, ավտոբուսներ 1937739, ընդամենը 2552731։ Տարբերությունը բացասական կազմել է 46489 կամ 1,79%։ Պարոն Մանուկյան, պետք է խնդրեմ ներկայացնեք ուղևորների տեղեկատվական համակարգի ընդլայնման վերաբերյալ։ Խնդրեմ էկրանին միացնեք։ Պարոն քաղաքապետ, հասարակական տրանսպորտի համալիր բարելավման ծրագրի շրջանակում ի թիվս այլ մոդուլների նախատեսված էր նաև ուղևորների տեղեկատվական համակարգի ներդրում։ Այս առումով արդեն իսկ համակարգը ներդրված է եւ դրա մի մասը, որը ինտերնետ միջավայրում տեղեկատվության տարածումներ, խոսքը գնում է Yandex եւ Թուգիս հարթակների մասին, այս հարթակների միջոցով արդեն իսկ այս տեղեկատվությունը հասանելի է ուղևորներին։ Մասնավորապես ուղևորները հնարավորություն ունեն փնտրել գտնել երթուղի եւ տեսնել ավտոբուսի ժամանմանը մնացած րոպեները։ Ծրագրի ընդլայնման շրջանակում նաև նախատեսված էր հասարակական տրանսպորտի կանգառասրահները կահավորել էլեկտրոնային չվացուցակի սարքավորումներով, 6 կանգառասրահ պիլոտային ռեժիմով կահավորված էր այս սարքավորումներով եւ որոշակի ժամանակաշրջան արդեն իսկ աշխատում էին։ Այս պահին ունենք ծրագրի ընդլայնման եւս մեկ փուլ, 30 սարքավորումներ արդեն իսկ ներկրված են Հայաստան եւ առաջիկայում իրականացվելու է դրա նախապատրաստական աշխատանքները, որպեսզի տեղակայվեն, տեղադրվեն եւ այս կանգառասրահներից եւս այս ծառայությունը հասանելի դառնա ուղևորներին։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, իսկ մեր այս տված տեղեկատվությունը ինչքանով է իրականության հետ համապատասխանում, այսինքն ինչքանով է շեղվում։ Պարոն քաղաքապետ, տվյալ պահին կանգառասրահներում ցուցադրվող տեղեկատվությունը փոխկապակցված է եւ Yandex հարթակի միջոցով է տվյալները այստեղ ցուցադրվում, ունենք որոշ բողոքներ, որոշ դեպքերում որոշակի շեղում է այստեղ առաջացել, այս պահին եւս մեկ ալտերնատիվ հարթակի, Թուգիս հարթակի միջոցով ենք այս փորձարկումն անում, կընտրենք լավագույն տարբերակը, ամենաճշգրիտ տարբերակը եւ դա կցուցադրենք։ Շատ լավ, պարոն Գրիգորյան, դուք էլ եք զբաղվում հարցով, այսինքն ճշգրտության մասով այս տեղեկատվության։ Պարոն քաղաքապետ, ճշգրտության մասով, երբ որ զեկուցում է, երբ որ աշխատանքային քննարկում ունեցանք, հենց բուն ծրագրում տվյալների ճշգրտության ավելի մեծ խնդիր կար, որը էականորեն բարելավել է, բայց այն ինչի մասին պարոն Մանուկյանը ասում է, հիմա Yandex-ի հավելվածում եւ էկրանների վրա տվյալների ոչ միշտ համապատասխանությունն է, սա երկրորդ շերտ խնդիրն է պայմանական, պարոն Մանուկյանի ասածը դրա մասին, այն խնդիրը, որի մասին ես էի ձեզ զեկուցել, էական գործնականում վերացել է կարծես թե։ Այսինքն այն հարցը, որ ավտոբուսը հենց հստակ դիրքը մի քիչ ցույց էր տալի, որ եկել անցել է արդեն կանգառած, այդ խնդիրը չկա էլ։ Ինքը ամբողջ աշխարհում որոշակի ճշգրտության խնդիր ունի կապված սիգնալի եւ իրենց այդ աշխատանքի ալգորիթմի հետ, բայց հիմա նորմայի շրջանակներում այն ժամանակ շեղումը շատ էր։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Այսինքն մենք մինչև տարվա վերջ փաստացի 36 կանգառներում կունենանք մեր ժամանակացույց ավտոբուսների եւ տրոլեյբուսների։ Եթե ոչ ավել։ Շատ լավ։ Մինչև տարվա վերջ հասցնում եմ, պարոն Մանուկյան։ Այո, սարքավորումները այս պահին մաքսազերծման փուլում են, հաջորդիվ նախատեսված է փորձարկում, որից հետո տեղադրում եւ գործարկում։